հակառակը ասում են դա էլ պիտի տաք։ Ես զարմանում եմ նաև այն գրողների վրա, ովքեր ամենաշատն են դրանց ես տեսնում Ծաղկաձորյան ստեղծագործական տանը, մի հատ ձայն չեն բարձրացնում։ Գնում թալասվում են Նիկոլիկի ոտքերի տակ։ Տո տրյապկ եք, ձեր գրածը ինչպես ինչ պետք է լինի։ Ձեր նման փալասագիր պետք է լինի։ Դուք ոչ ոգեղենություն ունեք, ոչ արժանապատվություն ունեք, ոչ էլ ինքներդ ձեզ գնահատել գիտեք։ Բայց ձեզ ով պետք է գնահատի, արա։ Եվ ես ուզում եմ կներեք մի բան ասեմ, քանի որ եկա գրողական այս աշխարհին, ես հիմա այդ պոեզիան ամեն դեպքում ինձ համար կենսական վիճակ է, եւ եթե որևէ օր անցնում է առանց պոեզիային հաղորդվելու, հավատացեք, դա օր չեմ համարում։ Եւ վերջին շրջանում էլ որ կարդում եմ, բանաձևված ժամանակը երևի ավելի դիպուկ, քան Էդվարդ Միլիտոնյանն է տվել, չկա, ասում է՝ երկիր մոլորակը տիեզերքի մատաղացուն է։ Եվ իսկապես էլ ես հիմա տեսնում եմ, որ այս մոլորակի չքնաղ պտույտների մեջ, ես չգիտեմ,